Վանաձորի երկաթուղային կայարան իջնող ճանապարհի աջ կողմում 5 կիլովականյան շենքի պատի վրա ուշադրություն է գրավում այս տանն ապրել է Գուսան Զաքարյանը հուշատախտակն ու արտասովոր բարի աչքերով Գուսանի դիմականդակը։ Եթե այս հուշատախտակը մարդիկ տեսնեին ընդամենը 1 տասնամյակ առաջ, նրանք կկանգնեին, անպայման կհիշեին լորվա բնաշխարի անվանի Գուսանին ու մի քանի տողել նրա երգերից։ Այսօր երիտասարդ սերունդը կարդում է նրա անունը, թոթվում ու սերն ու անցնում, բայց չէ որ առաջ այս քաղաքում ոչ մի միջոցառում ու խնջույք առանց Գուսանի ու իր թարի չէր անցնում։ Գուսանից այսօր շատ քիչ հիշատակ է մնացել, նրա թարը, բանաստեղծությունների մի ժողովածու, նկարներ ու մի քանի ձեռագրեր։ Վանաձորցիների խնդրանքով ու պահանջով Գուսան Զաքարյանի անունով է կոչվում թիվ 5 երաժշտական դպրոցը։ Մեծ է Գուսանի դերը հայ երգարվեստի զարգացման ու կատարելագործման բնագավառում։ Լայն ժողովրդականություն են վայելում նրա աղբյուրի մոտ ամեն մի գիշեր, Ղարաբաղի զմրուխ թավքեր, աննման եղնիկ, անմահ Թումանյան երգերը, որոնք համեմված են լողվա համ ու հոտով, աշխատավոր մարդու ապրումներով ու հույզերով։ Մի բահ բերքանի,
Ճակատագրի դաժան հարվածները չշրջանցեցին Գուսան Սարգիս Զաքարյանին։ Այսօր կենթանի են նրա 5 զավակներից միայն երկուսը։ 1976 թվականին մահացավ նրա միակ դուստրը՝ Բելան, ում մասին նա գրեց. Երևանի ազնվություն, անգին մասունք անմահության, կապրես ամեն ծնվողի հետ միայնակ քույր եղբայրության։ Շատ չանցած 1980-ին կյանքից հեռացավ ավակ որդին, Ֆելիքսը։ Դու իմ էություն, դու իմ վեհություն, իմ անուշների ծաղկեպունջ գարուն, դու իմ ծավերի ամբոր տեղատուն, իմ մահվանող, իմ անմահություն։ Որդու մահից հետո Գուսանը այլևս չերգեց։ Նրան ճանաչողները պատմում են, որ ունենալով մեծ ընտանիք, մանկատնից որդեգրել էր երկու երեխա, ովքեր մինչև վերջ նրան հայրիկ էին ասում։ 1988 թվականի երկրաշարժը ծանր հարված հասցրեց Սարգիս Զաքարյանին, երբ ավերվեց հայրենի քաղաքի մի մասը, զոհվեցին հազարավոր մարդիկ, որոնց թվում էր նրա հարսը, Ֆելիքսի կինը, որ թողնելով երկու ողքիներին։ Ինչպես Շերամը կասեր, թարը դոշին, զորու գիշեր, լորվա, ջավախքի ու Ղարաբաղի գողքն էր անում, և նաև իր սիրուհու, որն ավելի շատ նույն լորին էր ու նրա մարդիկ։ Սարերիդ հովին մերնեմ, չեկնաղ Վարդաստան ես լորի, կեզ երկելու պապակ ունեմ, երկելի արժան ես լորի։ Իր կյանքում Գուսանը շատ սերեր է ունեցել, բայց սիրտն ու հոգին անմնացող նվիրել է մեկին, ում մասին գրել է. Լորվա չեկնաղ սեք սարերի, գեղեցկության գոհար ես յար, իմ սիրատենչ պապակ սրտի, զողության պաղ աղբյուր ես յար։ Լորու մարզի Վահագնի գյուղում երկաթուղայինի ընտանիքում ծնված Սարգիսը ամենուր աչքի էր ընկնում իր անմիջական ու բարի բնավորությամբ։ Դեղպատանի հասակից սերն ու ստեղծագործական կարողությունները բառ ու բանի, աշուղական երգ ու երաժշտության նկատմամբ առկա էին։ Գուսան Զաքարյանի մասին վառ ու մնայուն հիշողություններ ունեն նրա ընկերները, մտերիմներն ու սաները։ Մեր շփումները միշտ ավարտում էին լավ հիշողություններով ու միշտ խնդրում էի Գուսանին պատմի իրեն անցած գնացած հետաքրքիր պահերից։ Եվ ահա ինչ պատմեց մեծարգո երջանկահիշատակ Գուսան Զաքարյանը։ 60-ական թվականներին հարգելի Գուսանը ընտանյոք հանդերձ համերգի Ստեփանակերտ, ներկայիս Ղարաբաղ, ընդմիջման ժամանակ Աբկոմի քարտուղարը մտնում է հանգստյան սենյակը և Գուսանին խնդրում, կարող ես արդյոք մի երգ գրել Ղարաբաղի մասին, որը որ կմնա մեր հիշողության մեջ, այսինքն կհաստատի ձեր գալը, ձեր այցը Ղարաբաղ։ Գուսանը համաձայնվում է և կես ժամ հետո առաջի երգը երգում է, որը հնչում է այսպես. Ղարաբաղի զմրուխտ հավքեր, ես ծանոթ, յարիս բարև տարեք հենց այս առավոտ, գեղեցկուհին է մեր լորված սարերից, աչքը ճամփին սիրտը կարոտ իր յարի, արև տարեք, բարև տարեք, կյանքս տարեք իմ յարի, Ղարաբաղի զմրուխտ հավքեր, կյանքս տարեք իմ յարի։ Նու հետագա շարունակական կամ ևս մի երկու երեք քարյակներ, այդ երգը կատարելուց հետո դահլիճը ոտքի վրա է ծափահարում, ողջունում Գուսանին այդ բարձր և կատարելու համար և բարձր գեղարվեստական ոճի համար։ Այն, ինչ երազում էր ու չտեսավ մեծ պոետը, այսօր տեսնում ենք մենք։ Նրա տասնյակ երգեր վաղուց դարձել են հասարակ ժողովրդի, ինչպես նաև ճանաչված ու սիրված երգի երգչուհիների երգացանկի կարևոր մասն ու սեփականությունը։ Շուրջ 3 տասնամյակ Գուսան Սարգիս Զաքարյանը իր արվեստով մեր ժողովրդի ապրումի ու զգացմունքների թարգմանը դարձավ։ Այսօր էլ թեև սակավ, բայց կարոտի, սիրո և հայրենիքի թեմաներով նրա երգերը կատարվում են առանձնահատուկ բավականությամբ։
չկա գուսանը, բայց կա ու կմնան նրա ինքնատիպ սքանչելի երկերը, որպես հոգու կարոտ, որպես հույսի ու հաղթանակի խորհրդանիշ, ինչպես ինքն էր ասում հայտնի երգի մեջ, ամեն գիշեր ունի լուսաբաց. Oh!